Harikalı sorular. İşkan katent aldı bari tez olur. Bari tez. Or işkan katent aldı. Or resim metre 8 kilo. Kiça rotava çünink. Բա հետո պտում է, ես բետոնների մեջ եք լցնում, ու հազում եմ։ Հիմա ինչքանով եմ վերցնում։ 150-ով, բարոյով, հա։ Բար 30 տնից են տանում։ Պետությունը ուզումա, որ սենց չլինի, պետությունը ուզումա, որ խելացի անասնագոմերը լինի, որ կիթա գոնե ավտոմատը լինի, որ կաթի գինը մի քիչ բացի։ Իսկ ձմեռը ինչ։ Ձմեռը կարա մինչև 160-170 դուրս գա։ Պետք է բանի խոշոր եղջերավոր անասունի սորտը փոխվի, կաթնատվության չափը փոխվի, արտադրության տեխնոլոգիան փոխվի, որ գինը փոխվի։ Իրանք պետք է այդ խելացի անասնագոմերից պետք է լինի, պետք է գոմից դուրս չի գալիս։ Հիմի այդ բանի ժամանակակից անասնաֆերմաները, որ սարքում են, այն բանը գլխականը քնդից դուրս չի գալիս։ Գերը բերվում է ամբողջ օրը։ Եթե դուրս չի գալիս, ուրեմն ինքնարժեքի արդեն փոփոխություն ա գինը։ Միսը կատ, որպես այդպեսին արդեն պետք է թանկ վաճառի, որ կարողանա պահի։ Չէ, բայց թանկեր վաճառումա, որովհետև որակն կաթը հաստատ թանկ է վաճառում։ Այո։ Հիմա ես ինչքան հասկանում եմ, խելացի անասնագոմերի կաթը 200-ից ցածր չկա։ Հա, հա։ Ճիշտ։ Որովհետև ավտոմատ կտրվումա, պլյուս 4-ի տակ պահվումա, և համարյա մարդու հետ առնչություն չի ունենում։ Ոնց է կընթանում, վերը մենք չափում, հա, ինձ դնաչափը ստե անալիզ անում, բարի վարշավի։ Ես սպառնում նմուշվեստով, ես ապարատը ներսնա։ Ինչ ապարատ է։ Անալիզատը։ Ինչ է յուղայնությունը։ Յուղանություն, ջուր, մոնիտոր մեջելնի։ Հատությունը։ Այսինքն ջուր կամ։ Եթե եկած ես ատալիս, եթե չէ։ Յուղներ տալիս եմ յուղ։ Քան վարչապետ, օրինակ Լեռնապարան ուրա գալիս է կարթը թե չէ։ Հա, դենսա կսեն դե։ Դենք է վերը։ Սա 1000 ներողություն, բայց 21-րդ դարի հիմար սենց բան արդեն աշխարհում չկա։ Հա, բայց այսինքն գնի պրոբլեմա ստեղա։ Որովհետև սենց բաց կաթը գնա այս միջավայրում եւ հիմի արդեն Հայաստանում ֆերմա կա, որտեղ կաթը ընդհանրապես միջև շշի մեջ լցնելը, միջև բանը չի բացում, առնողը չի բացում, ինքը օդի հետ ոչ մի շփում չունի։ Այս ձևով արտադրված կաթը արդեն չի ըլնելու ավելի թանկ։ Այս ինչից առաջացա, որ գնում եմ ժողովրդաշ մեն կաթի գինը, հա՞։ Բայց հիմի եկել եմ, որ հասկանամ խիա տենց, հիմի հասկացա, որ դա կաթի գինը չէ, դեղ գիննա ժորջ ջան։ Հիմա փորձանմուշ եք վերցնում։ Այո, փորձանմուշ։ Պրոբլեմա, պետք է մտածենք ոնց օգնենք ձեզ, որ այդ պրոբլեմը լուծենք։